Մրցաշարը պատրաստվել է Սամուել Սարուխանյան հիմնադրամի նախաձեռնությամբ և ֆինանսական օժանդակությամբ։ Բարեկամներ, Երկիր Մեդիա հեռուստատեսության եթերում կրկին զարթոնքի սերունդն է։ Եվ այսօր էլ մենք խոստանում ենք ձեզ հետաքրքիր հեռուստատեսային ժամանց, լարված մրցակցություն և շատ հետաքրքիր խաղ։ Ինչու եմ վստահացնում, որովհետև այսօրվա թիմերը համենայն դեպս նախորդ խաղերում այդպես են տպավորվել, լավ պատրաստված էին և հիմա էլ ժամանակ ունեին, կարծում եմ այն ինչ բացեր մնացել, լրացրել են։ Սիրով ներկայացնեմ նրանց։ Երևանի ուսում հանրակրթական դպրոցի հայորդի թիմ, մեր ողջույնները նրանց։ Եվ Արագածոտնի մարզի Աշտարակ քաղաքի Նորայր Սիսակյանի անվան թիվ 5 ավագ դպրոցի Իշտար թիմ։ Ողջունում ենք նաև ձեզ։ Այսօր 1/8-րդ եզրափակչի հերթական թողարկումներից է, պարզ է, որ թիմերից մեկին մենք վերջում շնորհավորելու ենք, իսկ մյուսին էլի ենք շնորհավորելու, ասելու ենք շնորհակալություն և ասելու ենք, որ ձեզ կսպասենք արդեն հաջորդ եթերաշրջանի ընթացքում։ Այդ ամենը կիմանանք իհարկե մոտավորապես 40 րոպե անց։ Պատրաստ եք թիմեր, սիրելի դպրոցականներ, մազը սկսել խաղը։ Նախ որոշելու ենք, թե ով է մեկնարկելու, դրա համար թիմերի ավակները կբարձրացնեն իրենց երագուն դրոշակները, բայց մինչ այդ ես կխնդրեի, որ թիմի ավակները ինձ նաև հեռուստադիտողին հիշեցնեն, թե ովքեր են այսօր ընդգրկված թիմերում։ Սկսենք Վիկտորիայից, նա թիմի ավակն է հայորդի թիմի։ Մենք ուսում հանրակրթական դպրոցի հայորդի թիմն ենք, մեր թիմի անդամներն են Նիկողոսյան Էդգար, Հակոբյան Վարդան, Գրիգորյան Արման և Վարդանյան Վահե։ Եվ ես թիմի ավակ, Գևորգյան Վիկտորիա։ Ողջունում ենք Վիկտորիային և տղաներին։ Արթուրն էլ Իշտար թիմի ավակն է։ Ողջունում ենք բոլորին, ուղղակի գեղեցիկ և հաճելի խաղ։ Մենք ներկայացնում ենք Արագածոտնի մարզի Աշտարակ քաղաքի Նորայր Սիսակյանի անվան թիվ 5 ավագ դպրոցը։ Մեր թիմի անդամներն են Գրիգորյան Նարինեն, Գրիգորյան Զարինեն, Սահակյան Վահանը և Վարդանյան Քրիստինեն։ Եվ ես թիմի ավագ Արթուր Սիմոնյանը։ Նաև ողջունում ենք Իշտարցիներին։ Դե ինչ կարծես բոլոր նախաբանի խոսքերն ասված են, որոշենք թե որ թիմն է սկսելու խաղը։ Ահա, լավ։ Եթե Իշտարը դեմ չէ, կսկսի հենց ուսում հանրակրթական դպրոցի հայորդի թիմը։ Մենք խաղում ենք 5 փուլով, ինչպես և 1/16-րդ եզրափակչում էր, և առաջին փուլում թիմերին տրվելու է երկուական հարց, ճիշտ պատասխանները գնահատվելու են մեկ միավորով։ Հարցերի պատասխանները գտնելու համար հատկացվելու է 60 վայրկյան ժամանակ պատրաստել։ Առաջին փուլ և առաջին հարցը։ Ով էր այն նորվեգացի բևեռախույզը, օվկիանոսագետը, ֆիզիկական օվկիանոսագիտության հիմնադիրը, ով պաշտպանել է հայ ժողովրդի ոտնահարված իրավունքները։ Ո՞վ արքան ժամանակում եք։ Մի անգամից եք ուզում պատասխանել։ Հարցին կպատասխանեմ ես։ Այդ նորվեգացի բևեռախույզը Ֆրիտյոֆ Նանսենն էր։ Նանսենի մասին որոշ մանրամասներ մեզ առնչվող, կարող եք հիշեցնել։ Այո, նա նաև ցեղասպանության ժամանակ գաղթած հայերին տալիս էր Նանսենյա անձնագրեր, որոնք կոչվում էին Նանսենյան, և դրանցով նրանք ավելի մեծ արտոնություններ էին ստանում։ Շնորհակալություն, լսում ենք պատասխանի մեր տարբերակը։ Խոսքը մարդասեր հասարակական քաղաքական գործիչ Ֆրիտյոֆ Նանսենի մասին է։ Բնականաբար Նանսենի մասին է։ Շնորհավորում ենք, դուք վաստակեցիք ձեր առաջին միավորը, գիտենք նաև, որ երախտապարտ հայ ժողովրդը Նանսենի անունը չի մոռանում, նրանով անվանակոչվել են փողոցներ, դպրոցներ, բժշկական կենտրոն և այլն։ Եվ այսպես առաջին հարցի առաջին ճիշտ պատասխանը լսեցինք, պատասխանեց հայորդի թիմը, համոզված եմ, որ ճիշտ պատասխան կլսենք նաև Իշտար թիմից։ Արթուր և ընկերներ, հարց ձեզ համար։ Հայերի ժառուներից ով հաշվե հարդար տեսավ Թուրքիայի ներքին գործերի նախարար Թալյաթի հետ։ Ես գիտեի, որ 60 վայրկյան անշուշտ հարկավոր չէր լինի։ Ասենք կպատասխանեմ ես, դա Սողոմոն Թալերյանն էր։ Ինչպես 1921 թվականի մարտ 15-ին Բեռլինում
նա յետևից ատար ճանակով կրակում է թայլատի վրա, այնուհետև գերմանական դատարանի կողմից արդարացվում, քանի որ կար միջազգային հանրության ճնշումը եւ չէր կարող Թուրքիան այդ դատավարությունը շահել։ Եվ փառք ու պատիվ Սողոմուն Թեյլերյանին, որ զարկեց ճակտին ու փռեց գետին, չէ՞։ Ճիշտ տարբերակն են լսենք։ Թուրքիայի ներքին գործերի նախարար Թալիաթի մահավճիռն իրականացրեց Սողոմոն Թեյլերյանը 1921 թվականի մարտի 15-ին։ Ծափողջուններով արձանագրենք, որ Իշտար թիմը նույնպես վաստակեց իր առաջին միավորը։ Եթերում Զարթոնքի սերունդն է, առաջին փուլի երկրորդ հարցը։ Թերևս թեման շարունակենք։ Ովքեր էին այն վրիժարունները, որ սպանեցին Տրաբիզոնի նախկին նահանգապետ Ջեմալ Ազմիին և հակահայկական հատուկ կազմակերպության հիմնադիր Բեհաեդին Շաքիրին։ Հարցին կպատասխանի Գրիգորյան Արմանը։ Տեսնում որ վրիժարունների թեման մեր դպրոցներում լավ է ուսումնասիրվում և մտածելու հարկ իսկապես չի լինում։ Լսում ենք։ Վրիժարուներն էին Արամ Երկանյանն ու Արշավիկ Շիրակյանը։ Երբ էր այդ նշանավոր դեպքը? 1922 թվականի ապրիլի 18-ին։ Հա, 17-ին, ապրիլի 17-ին։ Շնորհակալություն։ Լսում ենք ճիշտ տարբերակը։ Ջեմալ Ազմիի և Բեհաեդին Շաքիրի նկատմամբ հաշվեհարդարը կատարեցին Արամ Երկանյանն ու Արշավիր Շիրակյանը 1922 թվականի ապրիլի 17-ին։ Եվ ողջունում ենք ձեզ։ Առաջին փուլի երկու հարցերին էլ ճիշտ պատասխանեցիք և վաստակեցիք երկու միավոր, և առաջին փուլի 4-րդ հարցը արդեն հնչում է իհարկե Իշտար թիմի համար։ 1908 թվականի երիտթուրքական հեղաշրջումից հետո ինչ դիրքորոշում բռնեց զորավար Անդրանիկը։ Պատրաստ եք, Արթուր։ Հարցին կպատասխանեմ ես։ Ուրեմն Անդրանիկը, ինչպես գիտենք, դաշնակցականները ընդհանրապես կողմ են երիտթուրքական հեղաշրջմանը, քանի որ կարծում էին, որ երիտթուրքական հեղաշրջումը կբերի Բաղզալի բարենորոգումների ծրագրի իրականացմանը, և ինչու՞ չէ նաև հետագայում ինքնիշխան ինքնավար պետության ստեղծմանը, սակայն նրանց մեջ կային ճիշտ ցավ գնահատողները, որոնցից մեկն էր Անդրանիկը, ով իմանալով, որ դաշնակցականը տվյալ դիրքորոշումն է վերացրել, հեռացավ երկրից և կողմը, և նա կարծում էր, որ երիտթուրքերը կշարունակեն Աբդուլհամիդյան կոտորածները։ Նրան նույնիսկ կոնկրետ առաջարկություն էլ էր արվում, չէ, Անդրանիկին, ինչ էին առաջարկում։ Եվ եթե Մեջլիսի պատգամավոր։ Շնորհակալություն, պատասխանն ընդունված է, լսում ենք ճիշտ տարբերակը։ Նահանդես եկավ հայ հեղափոխական դաշնակցության և երիտթուրքերի համագործակցությանը դեմ և մերժեց թուրքական խորհրդարանի անդամ դառնալու առաջարկը։ Այո, պատասխանը ճիշտ է, շնորհավորում ենք, դուք նույնպես վաստակեցիք ձեր երկրորդ միավորը։ Այո, Անդրանիկը հավատ չէր ընծայում, այդ երբեմն նաև Մեղրամիս են անվանում, հա, մեր անվանի կուսակցությունից հայ հեղափոխական դաշնակցությունը ամենայն դեպս իր ավանդն ունեցավ մեր հարևան երկրում, Թուրքիայում հեղափոխության իրականացման գործում, ամեն բան ազնիվ էր մեր կողմից, ուրիշ բան, որ մենք մեր կողքին կամ մեր առջևում անազնիվ հարևաններ ունեինք և ենք։ Այսքանը փոքրիկ անդրադարձող լինի 1908 թվականի թուրքական հեղափոխությանը, և մենք այս պահին արձանագրենք, որ առաջին փուլի ավարտին խաղի հաշիվը հավասար է, երկու թիմերն էլ վաստակել են երկուական միավոր։ Ամեն բան արջևում է, իսկ արջևում երկրորդ փուլն է լինելու կարճատև գովազդային դաթարից հետո։ Դարձյալ եթերում ենք, հիշեցնեմ, որ Երկիր Մեդիայի եթերում Զարթոնքի սերունդ ինտելեկտուալ խաղ մրցույթն է,
Երկրորդ փուլին ենք հասել, նրանք ովքեր նոր են միացել հեռուստացույցը, հիշեցնեմ, որ այսօր միմյանց հետ մրցում են Երևանի ուսում հանրակրթական դպրոցի հայորդի թիմը և Արագածոտնի մարզի Աշտարակ քաղաքի թիվ 5 ավագ դպրոցի Իշտար թիմը. Առաջին փուլում գերազանց հանդես եկան երկու թիմերն էլ, նրանք բոլոր հարցերին ճիշտ պատասխանեցին և երկուսն էլ ունեն երկուական միավոր։ Անդրադառնում ենք մեր պատմությանը, կարևոր իրադարձություններին, կարևոր գործ կատարած մարդկանց, երբեմն հիշում ենք նաև նրանց խոսքերը կամ այն մարդկանց, ովքեր նրանց մասին արտահայտվել են։ Մոտավորապես այսպես։ Երկրորդ փուլի առաջին հարցը հայորդի թիմի համար։ Ողջունենք հայորդի թիմին և լսենք հարցը։ Ով է նման խոսքերով ներկայացնում իր գործը։ Երբեք չեմ խնայել ինձ։ Նվագավարի իմ արվեստը սիրում եմ անսահմանորեն և այն միշտ վեր եմ դասել երկրային, մարդկային բոլոր հաճույքներից։ Ժամանակ։ Շատ արագ կողնորոշվեցիք, թե որ նվագավարն էր, հա, իր մասին այդպես արտահայտվել, ով է պատասխանում Վիկտորիա։ Այս արդեն պատասխանի Հակոբյան Վարդանը։ Լսենք Վարդանին։ Այդ նվագավարը Օհան Դուրյանն էր։ Օհան Դուրյան ձեր պատասխանը, դուք Օհան Դուրյանի կյանքի կենսագրությունը լավ եք ուսումնասիրել։ Թե ուսումնասիրել եք հատկապես այն գրականությունը, որը ձեր դպրոցին նվիրել էր Զարթոնքի սերունդ խաղի ստեղծագործական թիմը կամ նախաձեռնողները։ Շնորհակալություն, հիմա տեսնենք, թե լավ եք ուսումնասիրել արդյոք, թե ոչ։ Խոսքերի հեղինակը Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ Օհան Դուրյանն է։ Այո, Օհան Դուրյանն էր այս խոսքերի հեղինակը։ Եվ այս խոսքերի փոքրիկ մեջ բերում է նաև հեռուստադիտողի համար թերևս ասենք, որ դպրոցական հանրագիտարանից էր, նույնիսկ կարող եմ էջն ասել, կարող եք բացել և հանգմատել։ Շնորհակալություն լավ խաղի և ճիշտ պատասխանի համար։ Երկրորդ փուլի առաջին հարցին նույնպես հայորդի թիմը ճիշտ պատասխանեց և իր միավորների քանակը հասցրեց 3-ի։ Շնորհավորում ենք։ Եթե նույն հարցը տամ Արթուր ձեզ, դուք էլ պիտի որ պատասխանեք, որ այն արժեքավոր գրականությունը, որ ստացել է ձեր դպրոցը, իսկապես լավ ուսումնասիրել եք, լավ սերտել եք, սովորել եք։ Այո։ Տեսնենք։ Երկրորդ փուլի առաջին հարցը Իշտարի համար։ Ով էր նման խոսքերով գովերգել Գրիգոր Զոհրապին։ Իր գործունեության ձևեր են այն, որ ամենեն ավելի հրայրքով, հեշտանքով կկատարեր գրականություններ, կպաշտեր գրականությունը։ Գրիգոր Զոհրապի մասին ով է այսպես արտահայտվել։ Տեսնում եմ, որ պատրաստ է Իշտարը, Արթուրում ենք լսում։ Հարցին պատասխանի Սահակյան Վահանը։ Մեր կարծիքով այդ խոսքերի հեղինակը Դանիել Վարուժանն է։ Շնորհակալություն, պատասխանն ընդունված է։ Իդեպ դուք համաձայն եք այս տարբերակի հետ։ Դուք ձեր տարբերակն ունեք, որը ով կպատասխանի, մինչև ճիշտ տարբերակը լսել։ Գրիգորյան Արման։ Արշակ Չոպանյան։ Դանիել Վարուժան կամ Արշակ Չոպանյան։ Կամ դուք եք ճիշտ, կամ դուք, կամ երկուսն էլ սխալվում եք։ Հավատենք։ Խոսքերի հեղինակը Արշակ Չոպանյանն է։ Այո, Արշակ Չոպանյանն է խոսքերի հեղինակը։ Եվ խոսքերն ասված էին Գրիգոր Զոհրապի մասին, Իշտար, դարձյալ այս հարցն էլ ի դեպ ասեմ դպրոցական հանրագիտարանից էր։ Դուք միավոր չվաստակեցիք, ոչինչ, հոգ չէ, դեռևս շատ փուլեր ունենք ու շատ հարցեր։ 1/8 եզրափակչի երկրորդ փուլի երկրորդ հարցերը տեսա հարցեր են։ Ուշադրություն էկրանին։ Ինչ եք տեսնում էկրանին, մեկնաբանեք։ Ինչ
Լսում ենք Վիկտորիա, ում ենք լսում։ Այս անգամ լսում ենք Վարդանյան Վահեին։ Լսենք Վահեին։ Քարտեզում պատկերված էր մեծ հայկի 15 նահանգները։ 15 նահանգներ ում կազմած քարտեզն է, կարող եք հավելել։ Աշխարհացույցի քարտեզն է։ Ըստ աշխարհացույցի։ Տեսնենք, լավ գիտենք արդյոք պատմությունը, աշխարհագրությունը, այսպես ասենք, հա, քարտեզները նաև մեր երազանքների քարտեզը գուցե։ Ներկայացվածը մեծ հայկի քարտեզը իր 15 նահանգներով, ըստ Խորենացու կամ Անանյա Շիրակացու աշխարհացույցի։ Շնորհավորում ենք։ Այո, շնորհավորում ենք, հայորդի թիմը միայն ճիշտ պատասխաններ է տալիս եւ արձանագրենք, որ եւս երկու միավոր հայորդին վաստակում է երկրորդ փուլում եւ ընդհանուր միավորների քանակը հասցնում 4-ի։ Հիմա գանք դեպի Կապույտ սեղանը, դեպի Իշտար թիմը, բնականաբար մի պատկերահարցել ձեզ համար։ Ինչ եք տեսնում էկրանին, մեկնաբանեք։ Տեսնում եմ, որ պատրաստ է Իշտարը, Արթուրում ենք լսում։ Սա քեսոյս առաջ 95-65 թվականում կառավարած Տիգրան Մեծի Հայաստանն էր, ծովի ծով Հայաստանը, ձգվում էր ուրեմն Կասպի ծովից մինչև Միջեկան ծով, 94-ին միացնում է Հայաստանին ծովքը ունելով 300 քառակուսի կիլոմետր, առաջին անգամ Հայաստանի պատմության մեջ մեծ հայկը միասնաբար հանդես եկավ, դրանից հետո Աջեբենեն Օսրոյանեն Միկդոնյան հասնում մինչև ուրեմն Պարսաստանի մայրաքաղաք Էկբատան, այնտեղից հասնում Ասորիկ, կայանում այնտեղ մի քանի տարի մնալուց հետո ծրագրում պատկոմիվ 14-րդին, որ այդ ժամանակ ուրեմն Եգիպտոսում էր, ծրագրում գրավել Եգիպտոսի եւ օգնում նրա քրոջը։ Հատուրներությունն խնդրում ամբողջ պատմությանը չանդրադառնալ, ես կուզեի հստակեցնել, թե հատկապես որ թվականներին էր վերաբերում այս քարտեզը։ Սա 95-55 թվական։ 95-ից մինչև Քրիստոս առաջ 95-ից։ Չէ, դա հասկանալի է, մեր թվարկությունից առաջ։ Չէ, 66 թվական։ Մինչև որ դեպքեր ասենք, դա։ Մինչև Արտաշատի պայմանագիրը։ Լավ։ Երբ որ Գնիոս Պոմպեոսի հետ պայմանագիր կնքելուց հետո, ուրեմն ունեցան միայն մեզ մնաց 300 քառակուսի կիլոմետր եւ փոքր հայկ։ Շնորհակալություն, պատասխանն ընդունելի է, համատենք մեր տարբերակի հետ։ Ներկայացվածը Տիգրան Մեծի Տերությունը, Քրիստոսից առաջ 95-ից 69 թվականներին։ Շնորհավորում ենք Իշտար թիմին, բնականաբար մեկ միավոր եւս նրանք վաստակում են, այո, երանելի ժամանակներում են ապրել մեր նախապապերը, մեր ամենահռչակավոր թերևս արքայի օրոք Տիգրան Մեծի օրոք։ Սա մի չափանիշ է, որին մենք թերևս ձգտել ենք, այսօր էլ գուցե ձգտում ենք, իսկ ավելի հիմնավոր կարծում եմ կձգտենք վաղը եւ մյուս օրը։ Շնորհակալություն լավ խաղի համար, երկու թիմերին եմ խոսքս ուղում։ Եթերում Զարթոնքի սերունդն է, երկրորդ փուլից հետո հայորդի թիմն ունի 4 միավոր, Իշտար թիմն ունի 3 միավոր։ Ես նաև հիշեցնեմ մեր հեռուստադիտողներին, հատկապես այն հեռուստադիտողներին, ովքեր ներկայացնում են հանրակրթական ու ավագ դպրոցներ, ասեմ, որ Զարթոնքի սերունդը սկսել է երկրորդ եթերաշրջանի հայտերի ընդունումը, այնպես որ կարող եք զանգարել Երկիր Մեդիա հեռուստատեսություն կամ գրել էլեկտրոնային փոստով կամ օգտագործել մի միջոց, որը կոչվում է Facebook։ Կհանդիպենք ձեզ հետ երրորդ փուլում։ Կրկին վառվել են լույսերը, կրկին ծափահարություններ են մեր տաղավարում, սկսում ենք երրորդ փուլը։ Մեր թիմերն ընտրելու են թեմաներ, կոնկրետ մի թեմա, որից հնչելու է հարց իրենց համար, սա մեր խաղի պայմաններից մեկն է։ Հիշեցնեմ թեմաները. Արցախյան շարժման եւ ազատամարտի պատմություն, Հայաստանի առաջին հանրապետություն, հայկական հարցի եւ ցեղասպանության պատմություն, հերոսներ եւ հաղթանակներ։ Քանի որ խաղը սկսել է հայորդի թիմը, հենց նրանց էլ լսենք, որ թեման է ավելի սարտամոտ կամ հարազատ կամ նախընտրելի։ Մենք այս անգամ ընտրում ենք հայկական հարցի եւ ցեղասպանության պատմություն։
Հայկական հարցի եւ ցեղասպանության պատմություն թեման է ընտրված։ Այս թեմայից էլ հետաքրքիր հարցեր կան եւ դրանցից մեկը հնչում է հենց հիմա։ Ինչ կերպ էր նկարագրում ռուսական դիվանագիտությունը արևմտյան Հայաստանի գրավյալ հողերը։ Ժամանակ Ռոստեկ Վիկտորիա։ Ումենք լսում։ Այս անգամ կլսենք Հակոբյան Վարդանին։ Լսենք։ Ռուս դիվանագետները նկարագրում էին այսպես, որ Արևմտյան Հայաստանը ճանապարհազուրկ է եւ զարգացման համար մեծ միջոցներ է պետք տրամադրել։ Տեսես հավանել էին թե՞ չէ։ Չէին հավանել։ Երևի չէ։ Ընդունված է պատասխանը։ Լսում ենք հարցը 11-րդ դասարանի դասագրքից էր ի դեպ։ Ռուս դիվանագետները Արևմտյան Հայաստանը համարում էին խիստ հետամնաց ճանապարհազուրկ եւ զարգացման համար մեծ միջոցներ պահանջող տարածք։ Այո, այսպես էին ռուսները գնահատում, որ իրենք պիտի զարգացնեին, մեծ միջոցներ պիտի դնեին, որ ճանապարհներ չկա ու հետո ասում էին, որ խիստ հետամնաց։ Գուցե այն ժամանակների համար այդպես էր, բայց սա այս պահին կարևոր չէ, որովհետև մենք այս պահին պիտի շնորհավորենք հայորդի թիմին, որովհետև նրանք վաստակեցին ևս մեկ միավոր։ Միավորների ընդհանուր քանակը 5։ Հիմա լսենք ի՞նչ տարին թեմաները արժե հիշեցնել, Արթուր։ Ընտրել եք որը։ Մենք ընտրում ենք հերոսներ եւ հաղթանակներ թեման։ Հերոսներ եւ հաղթանակներ շատ հետաքրքիր հերոսներով եւ հաղթանակներով լեցուն թեմա է, ինչի համար մենք հատկապես ուրախ ենք եւ տեսնենք թե ինչ ձևակերպում ունի հարցը։ Որ թվականին է մահացել Սյունիքի ինքնապաշտպանության ղեկավար Դավիթ Բեկը։ Մի անգամից լսում ենք։ Դավիթ Բեկի շատով նրա կարավարման ժամանակ շատ կարճ է, բայց լեցուն ընդդարձնելով մի փոքր ներկայացնենք Դավիթ Բեկին։ Սյունիքում ինքնապաշտպանական ուժերը բավականաչափ կազմակերպված էին 1922 թվականին Ստեփան Շահումյանի գլխավորությամբ Վախթանգ 6-րդ Դավիթ Բեկին ուղարկում է Հայաստան, որտեղ սպարանշանակալիներից Դավիթ Բեկը ստեղծում է ռազմական խորհուրդ նշանակալիներից Մխիթարին սպարապետ կարգում, այնուհետև նշանակալի ամենանշանակալի հաջողությունը դա Մեղրու եւ Հալիձորի ինքնապաշտպանության եւ Մեղրու ուրեմն մոտ հաղթանակներն էին 1728 թվականին ցավոք Դավիթ Բեկը մահանում է 1728 թվականին նույն թվականին Մխիթարը դառնում է Սյունիքի ինքնապաշտպանական մարտերի ղեկավար սակայն երբ պարակտությունը տեղ ունենում հայկան հրամանատարության մեջ 1730-ին էլ մահանում է Մխիթար սպարապետը հասկացա Արթուրը փաստորեն այնպես արեց որ հաջորդ փուլերում այս թեմայից ձեզ այլևս հարց չուղենք չէ հասկանալով որ անգիր գիտեք Սա իհարկե կես կատակ, գուցե նաև կես լուրջ է, բայց ուրախալի է, որ մեր տաղավարում գոնե այսպես ասեմ, որ հաստատ 10 ապագա, եթե ոչ պատմաբան, բայց այնպիսի քաղաքացիներ են նստած Հայաստանի Հանրապետության, որ մեր ժողովրդի պատմությունը լավ գիտեն։ Իսկ վաղվա օրը կերտելու համար պետք է նախ եւ առաջ 3-վա օրերն ուսումնասիրել եւ այլևս սխալներ թույլ չտալ։ Սա էլ թող լինի իմ կողմից ողջույնի խոսքի նախաբանը եւ ծափողջունների նախաբանը, որովհետեւ երրորդ փուլում դուք նույնպես մեկ միավոր վաստակեցիք, լսենք նաեւ ճիշտ տարբերակը, իհարկե հակիրճ։ Դավիթ Բեկը մահկանացուն կնքել է 1728 թվականին։ Արձանագրում ենք, որ լարված մրցակցություն է, թե ինչ է լինելու խաղի ավարտին դժվարանում են պատասխանել։ 4 միավոր ունի Իշտարը, 5 միավոր ունի Հայորդին, ողջունում ենք երկու թիմերին եւ ասում, որ տեղափոխվում ենք 4-րդի։ Հասանք Զարթոնքի սերունդի 4-րդ փուլին
Հիշեցնեմ թեմաները. Արցախյան շարժման եւ ազատամարտի պատմություն, Հայաստանի առաջին հանրապետություն, հայկական հարցի եւ ցեղասպանության պատմություն, վերջին թեման հերոսներ եւ հաղթանակներ։ Հիշեցրեցի, որովհետեւ հիմա պետք է թիմերը մի թեմա ընտրեն, որից հարց կհնչի մրցակից թիմի համար։ Քանի որ առաջինը պատասխանում է հայորդի թիմը, պետք է լսենք իշտարին։ Հայաստանի առաջին հանրապետություն։ Հայաստանի առաջին հանրապետություն թեման է ընտրված հայորդի թիմի համար։ Մի թեմա, որին դեմ չեն լինում իսկապես թիմերը, որից ուզում են հարց հնչի եւ ճիշտ պատասխանները մենք ենք ցանկանում, որ լսենք։ Եվ այսպես Հայաստանի առաջին հանրապետություն հարց 4-րդ փուլում այն երկու ենթահարցից է լինելու եւ լիարժեք պատասխանի դեպքում կարժանանաք եւս երկու միավորի։ Երբ Թիֆլիսի մամուլում հրապարակվեց հայոց ազգային խորհրդի կոչը, որը ձևակերպել էր Նիկոլ Աղբալյանը, ինչ էր նշված կոչում։ Մեկ րոպե ժամանակ ունեք։ Պատրաստ եք արդեն։ Այո։ Այս հարցին կպատասխան Նիկողոսյան Էդգարը։ Էդգարին եք լսում։ Ուրեմն երկու ենթահարցով էր, առաջին ենթահարցը, երբ Թիֆլիսի մամուլում հրապարակվեց։ 1918 թվականի մայիսի 30-ին Թիֆլիսի մամուլում հրատարակվեց այդ կոչը։ Շնորհակալություն։ Եվ այդ կոչում մասնավորապես ասում էր, որ Անդրկովկասյան Սեյմի լուծարումով, ինչպես նաև Վրաստանի ու Ադրբեջանի անկախացմամբ ազգային խորհուրդը պետք է հրճակում էր ինքն իրեն հայկական գավառների ղեկավար, մինչև որ մոտ օրերը կստանձներ կառավարություն կազմելու այդ գործը։ Սա կոչ էր, հայտարարություն էր, ուղեր ձեր թե ինչ էր, բայց կարծես մենք այն ընդունում ենք որպես ինչ։ Անկախության հռչակագիր։ Անկախության հռչակագիր։ Շնորհակալություն, լսում ենք ճիշտ տարբերակը։ 1918 թվականի մայիսի 30-ին հրատարակվեց կոչը, որտեղ նշվում էր. Անդրկովկասի քաղաքական ամբողջության լուծարումով եւ Վրաստանի ու Ադրբեջանի անկախության հռչակումով ստեղծված նորկացության հանդեպ հայոց ազգային խորհուրդը իրեն հայտարարում է հայկական գավառների գերագույն եւ միակ իշխանությունը, որոշ ծանրակշիռ պատճառներով թողնելով մոտիկ օրերում կազմելու հայոց ազգային կառավարություն։ Ազգային խորհուրդը ժամանակավորապես ստանձնում է կառավարության բոլոր գործառույթները հայկական գավառների քաղաքական եւ վարչական ղեկը վարելու համար։ Շնորհավորում ենք, մեկ միավոր վաստակեցիք առաջին ենթահարցի համար։ Ողջունում ենք ձեզ։ Նաև երկրորդ ենթահարցի համար է բնականաբար տրվում ևս մեկ միավոր, որովհետև ճիշտ է բառացի անգիր չասվեց, բայց հիմնական իմաստը ասելիքը ինչ որ ժամանակին ասել էին մեր երկրի ղեկը ստանձնած մեծերը եւ որ տեքստը որ խմբագրել էր Նիկոլ Աղբալյանը, նրա ձեռագիրը մնացել է այո դա էր ժամանակավոր, բայց նրանք ստանձնում էին գերագույն եւ միակ իշխանությունը, ասել է թե տեր էին կանգնում մեր երկրին եւ փառք Աստծո, որ կարողացան ոտքի կանգնեցնել այն, թեև կարճ կյանք ունեցավ, բայց առաջին հանրապետությունը դարձավ հիմքը եւ երկրորդի եւ երրորդ հանրապետության։ Շնորհավորում ենք երկու միավոր եք հասցացել։ Չորրորդ փուլի հարցը կհնչի իշտարի համար, բայց տեսնենք թե որ թեմայից պիտի հնչի։ Մենք ընտրում ենք Արցախյան շարժման եւ ազատամարտի պատմություն թեման։ Արցախյան շարժման եւ ազատամարտի պատմություն թեման է ընտրված։ Արթուրը տեսնում է, որ ինչպես ասում են, քթի տակ ժպտում է։ Գիտեմ, որ այս թեման նույնպես լավ է ուսումնասիրել։ Հարց 4-րդ փուլում այն երկու ենթահարցից է կազմված լինելու։
երբ է կազմավորվել վարդեն իսկ կամավորական ջոկատը, որ երեք ուղություններով է տեղակայվել ջոկատը։ Հարցը լրացուցիչ գրականությունից էր։ Ով է պատասխանում արդյոք։ Հարցին պատասխանի Վարդենն Քրիստինեն։ Լսում ենք Քրիստինային։ Վարդենի զորաջոկատը կազմավորվել է 1992 թվականին, իսկ ուղությունները պատասխան չունենք։ Ես ասացի, որ անունը գուցե ձեզ ինչ-որ բաներ հուշի, չէ՞։ Աշխարհագրորեն չասենք, կային կոնկրետ ուղություններ։ Պատասխանումն ենք սրան։ Ղազախ, երևի։ Կարծում ենք, որ Մարտակերտի ու Մարտունու ուղություններով։ Շնորհակալություն, պատասխաններն ընդունված են, լսում ենք ճիշտ տարբերակը։ Վարդենիս ջոկատը կազմավորվել է 1990 թվականին։ Առաջինը տեղակայվել է Ազիզլու Քելբաջար, երկրորդը Զարքենդ Քելբաջար, երրորդը Սոտկ Քելբաջար ուղություններով։ Բարդ հարցեր, իսկապես թեման չասենք բարդ թեմա, բայց հարցը ցավոք ձեզ միավոր չբերեց։ Չորրորդ փուլում Իշտար թիմը միավոր չի վաստակում և նրա միավորների քանակը մնում է 4, իսկ հայորդին ունի 7 միավոր։ Ամեն բան վճռվելու է 5-րդ փուլում։ Զարթոնքի սերունդ հեռուստախաղն է եթերում, հասել ենք 5-րդ փուլին, հայորդի թիմն ունի 7 միավոր, Իշտար թիմն ունի 4 միավոր։ Հայորդի թիմի համար կհնչի հարց Արցախյան շարժման և ազատամարտի պատմություն թեմայից, հարցն ունենալու է 3 ենթահարց։ Լիարժեք պատասխանի դեպքում իհարկե կստանաք ևս 3 միավոր, եթե որևէ ենթահարցի թերի պատասխանեք, միավոր չեք ստանա։ Պատրաստ եք։ Ուշադրություն դեպի հայորդիները։ Արցախյան շարժման և ազատամարտի պատմություն թեմայից ընտրել ենք այս հարցը։ Երբ է կազմավորվել Ուրարտու կամավորական ջոկատը, որ շրջանների ինքնապաշտպանության ու ազատագրմանն է մասնակցել, նշեք երկուսը։ Ովքեր են եղել հրամանատարները, հիշեք գոնե մեկին։ Ո՞վ է պատասխանում։ Այս հարցին կպատասխանի Վարդանյան Վահեն։ Ընդհանրական պատասխանները չեն ընդունվելու։ Պայմանավորվեցինք։ Սկսենք առաջին ենթահարցից։ Որ թվականին։ 1990 թվականին։ Ընդունեցինք։ Երկրորդ ենթահարց։ Ուղությունները՝ Հադրութի և Լաչինի ուղությունները։ Եվ երրորդ ենթահարցը՝ հրամանատարները։ Հրամանատարները՝ Եղիազարյանը և Ալեքսանյան։ Ընդունված է պատասխանը։ Քիչանց կհամեմատենք ճիշտ տարբերակի հետ և կտեսնենք, թե քանի միավոր եք վաստակում կամ առհասարակ միավոր վաստակում եք, թե ոչ։ Կամավորական ջոկատը կազմավորվել է 1990 թվականին Լենինականում։ Ջոկատը մասնակցել է Հայաստանի Հանրապետության Գորիսի, Տավուշի, Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Մարտունի, Հադրութի, Լաչինի շրջանների ինքնապաշտպանական ու ազատագրական մարտերին։ Տարբեր գործողությունների ժամանակ հրամանատարներն են եղել Եղիազարյանը, Ալեքսանյանը, Հակոբյանը։
Հայերում մի բառ կա, չէ՞, ապշել։ Ես այս պահին իսկապես ապշած եմ։ Շնորհավորում ենք 3 միավոր հաստատում է հայորդի թիմը։ Պարզ է, որ հայորդին հաղթեց այսօրվա խաղում, բայց ինձ շատ հետաքրքիր է, թե 5-րդ փուլին ինչպես կպատասխանի մի շատ լավ ու հետաքրքիր թիմ, որի անունն է Իշտար։ Ցավոք դուք այսօր պարտվեցիք, Արթուր, բայց կարծում եմ մյուս եթերաշրջանում դուք բոլորին ցույց կտաք։ Հարց. Ինչ գիտեք Թովմաս Նազարբեկյանի մասին։ Ինչ պաշտոն էր զբաղեցնում 1919 թվականի մարտից։ Ինչպես դասավորվեց նրա կյանքը Հայաստանի խորհրդայնացումից հետո։ Մի անգամից պատասխանում եք, Արթուր։ Լսում ենք, Արթուր։ Թովմաս Նազարբեկյանը 1919 թվականին, ուրեմն 19 թվականին նշանակվեց։ Նախարաջինը, հիշենք, 18 թվականին Թովմաս Նազարբեկյանը մայիսյան հերոսամարտերում գտնվում էր, ամբողջ ռազմական ուժը գտնվում էր նրա ձեռքում, նա գտնվում էր այդ պահին, ուրեմն, Ղազախում, այնուհետև տեղափոխվեց Իջևան, դրանից հետո Ախտա կամ Հրազդան, մասնակցել է 1914-18 թվականների առաջին աշխարհամարտին, զբաղեցրել է ռազմական նախարարի կամ պաշտպանության նախարարի պաշտոնը, նրա խորհրդայնացումից հետո էլ Թովմաս Նազարբեկյանը, ինչպես շատ ու շատ այլ հայ գործիչներ, սկզբում իբր խորհրդային Հայաստանը նրանց պաշտպանելու քարոզներ էր անում և նմանատիպ հեքիաթներ էր ասում, դրանից հետո ուրեմն Թովմաս Նազարբեկյանը աքսորվեց, ուրեմն Ռուսաստանի խորքերի իշխանությունը։ Այնտեղ, որտեղ ևս 1399 սպա նրանք միացին, չէ՞, Ռյազա։ Հա, ուրեմն նաև նշեմ նաև, որ նրա կողքի մարդն ինչում էր Երևանի զորաճակատի հրամանատար Մովսես Սիլիկյանը, որ նույնպես նույն բախտին արժանացավ հետագայում։ Շատ մանրամասներ իհարկե ձեզանից չէր պահանջվում, լսում ենք ճիշտ տարբերակը։ Նա ռազմական գործիչ էր, ռուսական բանակի գեներալ մայոր, Հայաստանի առաջին հանրապետության բանակի գեներալ լեյտենանտ։ 1918 թվականի մայիսյան հերոսամարտերը տեղի են ունեցել նրա ընդհանուր հրամանատարությամբ։ 1919 թվականի մարտից նա հանրապետության ռազմական խորհրդի նախագահն ու զորահրամանատարն էր, սպարապետը։ Հայաստանում խորհրդային իշխանության հաստատումից հետո 1921 թվականի հունվարին ի թիվս հայոց բանակի շուրջ 1400 սպաների Նազարբեկյանն աքսորվել է Ռազան, ազատվելուց հետո վերադարձել Երևան, ապա մշտական բնակության մեկնել Թիֆլիս, վախճանվել է 1928 թվականին։ Այսքանը Թովմաս Նազարբեկյանի մասին, իսկ ինչ վերաբերում է Իշտար թիմի 5-րդ փուլի պատասխանին, այո, լիարժեք պատասխաններ, և դուք նույնպես 5-րդ փուլում վաստակում եք 3 միավոր, ինչի համար շնորհավորում և ողջունում ենք ձեզ։ Ավարտվեց նաև հերթական թողարկումը Զարթոնքի սերունդ հեռուստախաղի, այո, Իշտար լավ պատրաստված թիմը այսօր վաստակեց 7 միավոր, բայց դա բավարար չէր, որովհետև որքան որ ես եմ հիշում, առաջին անգամ մեր հեռուստախաղի պատմության ընթացքում այսօրվա հաղթող թիմը, հայորդի թիմը ոչ մի սխալ պատասխան չէ վաստակեց 10 միավոր, ինչի համար շնորհավորում ենք և արձանագրում, որ նրանք կպայքարեն վերջնական հաղթարակի համար, արդեն 1-րդ եզրափակում է շնորհավորանքները։ Հիշեցնենք նաև ևս մեկ անգամ, որ Զարթոնքի սերունդը սկսել է նոր հայտերի ընդունումը, արդեն 2-րդ եթերաշրջանի համար։ Հայտեր կարող են ներկայացնել ոչ միայն այն դպրոցները, որոնք մասնակցել են առաջին եթերաշրջանին, նաև այն դպրոցները, որոնք նման ցանկություն ունեն։ Խոսքը վերաբերում է և Հայաստանի Հանրապետության, և Լեռնային Ղարաբաղի Հանրապետության, և Ջավախքի դպրոցներին։ Կհանդիպենք ձեզ հետ հաջորդ թողարկման ընթացքում, խոստանում ենք հետաքրքիր ու դիտարժան ևս մեկ խաղ։Մրցաշարը պատրաստվել է Սամուել Սարուխանյան հիմնադրամի նախաձեռնությամբ և ֆինանսական օժանդակությամբ։ Մրցաշարին մասնակցող դպրոցների աշակերտներին հայոց նորագույն պատմությանը ծանոթանալու հնարավորություն ընձեռելու նպատակով մասնակից բոլոր դպրոցներին արժեքավոր գրականություն են նվիրել Անիտա, Ռոլանդ և Պարուիր Դանիելյանները։ Մրցաշարին մասնակից թիմերին տրված բոլոր հարցերը ընտրված են այդ գրականությունից։
Հայաստանի Հանրապետության մարզերից եւ Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունից մրցաշարին մասնակցող թիմերի երթևեկության Երևանում գիշերակացի եւ սննդի ծախսերը հոգում է Սերոժ Սուքեսյանը։